I'm feeling good. Got that beat rockin'. I feel the heat rising. This is my day and I feel it. It's like I'm dreamwalking. And I'm feeling good. I'm feeling good. I'm in the right moment. I keep my eyes open. This is my time and I own it. Wheels in the right motion. And I'm feeling good. Feeling good.
ձեր, էյ, ուրախության մեջ լինեք, ու լինի միշտ ձեր, թող աստված օրհնի հավեր, ընտանիքը ձեր։ Մաշիկը
kome. Mam ku gaspotik to ti, kajnelis me tangotik, sinu zara horotik, aqkirat me ranhatik. Mam ku gaspotik to ti, kajnelis me tangotik, horot aqkirun estu, amarun kirun estu, mam qira me samma dafke razir tahe, nesti gara jarit mod, or kezi shmat e karot, nesti gara Քեզի շատ է գարոտ, խորոտ աչքին ունես դու, համարունք է ունես դու, համ ջիրան ես համարար, ես ունտանովին հալար, խորոտ աչքին ունես դու, համարունք է ունես դու, համ ջիրան ես համարար, ես ունտանովին հալար.
ta Roshele sujari Kashani madanitas Ay jani jan jani jan Jani de mata harso jan Kesi giten kunazan Nekes mekis tazakan Ay jani jan jani jan Jani de mata harso jan Kesi giten kunazan Nekes mekis tazakan Ek mateci harso jan Çet mi mera bajan Enak du es kimsere Esem kosi yunarjan Ay jani jan jani jan Jani de mata harso jan Kesi giten kunazan Nekes mekis tazakan Ay jani jan jani jan Jani de mata harso jan Kesi giten kunazan Neket mekis tazakan Thank you.
Anruf an. Jedes sehr helfen Gott. Jede Zehn Dank, wo besser ging es, jede Brief. Es hat mir Hanna Pazor, Turme sei so. Jede Tag mehr spart bis mehr. Vor bisschen mehr Tag mehr als Spartabanat. Je mit an Ilsmes i Fortuzium. Ein Vergessmes i Chare. Zikoyar Kajutium. Je Zorutium je Far Kavidianus am Mehr. Ortnia Christos as Vatsmer. Okay, vor Ortutiam. Ortnia je Serpia. Es halaba sei Sarsanjais. Sie vor Sgezinsa. Միշ քես մեր ձենալի սոսա չարաղան դիված կամ կախարդած այլ ամրացիա զորությամ սրփո խաչիկո փրկեցին ամենայի որոգայցից սատանայի եւ քեզ վայել է փար իշխանություն եւ պատի այժմ ես ինձ եւ հավիդյան ես հավիդելից ամեն Ես ուրիչյան կում ուրախ եղեցի թակավորը։ Իպրգության կում եղեցի կեզ։ Լուր դոստր եվ տես զիցանգացավ թակավոր իդ եղորդով։ Շնորհավոր։ Ես կոտացեք միմյանց աչցեր կվարձյանց։ Արյալ սեր եվայի, դվյալ է աչնաթամը եվ ասեաթա, այս այշը ոսկեր ոսկերացի մոս, եմ մարմին իմ արնույի մոս, սա եվի չիտքին զի հարմեն յուրմեաթա։ Եսեք որ աստվածային հրամանով, եվ կանաներով սուր հայրապետների, եկեր եք սուրբ եկեղեցի, լսակվելու օրենքով և սուրբ համստությամբ։ Աստված ձեզ միաբան և սիրով պահե, խորձերության հասցնե և անթարան կսակին արժանացնե։ Ապա տեսեք, որ աշխարհիս վրա պես-պես խորձություն եք, թե հիվանդություն, թե աղքատություն և թե այլիշ նեղություններ։ Աստված ձեզ բոլոր փորձություններից դեռ։ Սակայն Աստծո հրամանը այս է, որ դու երկուս հետ միասի, մինչև մահ միմյանց տեր և օգնականներ լինեք, որդիակ իմ հեսա, մինչև մա մարսին տերես, որդյակ իմ պեսա, մինչև մա մարսին տերես, որդյակ իմ պեսա, մինչև մա մարսին տերես, եվ դու դուստր իմ հարս, մինչև մա պեսային հեն ազանդես, Հաս դիտանք հարսի ինչ հասըմ։ Ես են հալարդը։ Դուստր իմ հարս, մինչև մա հեսային հնազանդես։ Մենց ասեմ ես տատիկ է լսիմ։ Մենցի կարևոր դեմքը։ Դուստր իմ հարս, մինչև մա հեսային հնազանդես։ Նայեք, ձեր խոսքերին վկայի Աստված, որ այն երևութապես, բայց այս պան եկեղեցում ես։ Մեր սուրբ խաչը, սուրբ ավետարանը, ձեր խաչքավորը և ձեր հարազատները, ձեր տված խոստումների վկաները լինեն։ Լինեն։ Ապրիս։ Աստված իմեցոցե Օգնես ես ոցա Աստված, իմ աղորդեն է մինչև աղորդայն։ Ձերքը տես պահած, դեմքով դարձեք ինձ, հարս պեսա կավոր կավորդի, բարձանում է դու։ Ուրախ ես, իմ աղորդեն է մինչև աղորդայն։
ես նաև ասվին, եթե աշյանից ումիտ արձագերս կինյու, ես տամին այն վնասում, պատասկան երիտնուցա եվ ասվին, չիցեն թերջյալ թեր, թե որ աստատյածն իսկը զբանե, արու եվ կարանց նոսա, եվ ասվ ասնայ սորին, դողցե այրս այն եվ զմայն, եվ երդիցե ես ետ կնոչ յուրոն, եվ երից երկության իմ անմին մինի, ապա ուրեմն ոչ էինք երկու անմին մանմին, արձոր ասված ուչած մաղբին մեկնես է։ Մեր ասպաս մեջ, որպես որտնեցեր զամնսություն նախարձը և զնախամարձը, նույնպես որտնե ասպսագը զայ զամնսությանը, ծարայեցքո սարգսի, աղախնեցքո զարայի, անարատ պայլովը սոսա հոգևոր սիրով միաբանության, իկան ես այս ոսիտ, որպես մի հայս մետե կոչեցին երկու, այլ մի մարմին, միավորյալ հոգվով հեսության, սիրելս մի միանս պարգեշտ բարուկամբից հոգով, որդնյատ էր, եվս պտղաբերություն որդի զնության սոցան, դեր ասված մեր, լեր պաշպան ծարեիսկո սարգսին, աղախնեիսկո զարային, և տուն ապավինի զամենայն ավորս կենած սոցան, և կեզ վայել է պարդ, իշխանություն և պատիվ այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից ամեն ալատ ի Քրիստոս է հստակ վարձանած, ապկարը մեզ տակավոր վասեն մեր պատի խոսյա, արդակավոր էր, աղախնեիսկ ու զարային, եվ աղ տեր բարելանքույն հրամանավ, արնում կզնարդ պսագիսի գրխոտ սոցա, եվ որտի մսոսան շանավ սուրդ հաչինց։ Նայատ էր կարդրության խովիսոսա, և առակյաս հրեշտակ խաղավությանքով, որ եկյալ պայս է սուսասուրբ և անարատ, միաշունչ եմ միախորորդս, շնորյաս սոցատեր, և աս զավագս աս տկավացքոց, և թեզ վայել է պարկ իշխանություն և պատիվ այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից ամեն, որդնյատ էր, եվ աս բաժակը զայս բորմությանքով, եվ մեկ ամենային ժամ գվաստուկը սպարգևացքոց, եվ կեզ անձուկ զորդություն եվ աս պարսոր, եվ որդկո եվ օգվին սրկո այժմ եվ միշտ, եվ հավիտյանս հավիտենից ամեն, Հիստոս աստված մեր, պահյա, պահպանյա և որդյա, նրոր պսագյալ ծարայեսքո և զաղախինեսքո, կսխաչ խավորը սոցան, և ասկավորակինես, ընդովանյա սուտ
և պատվական Խաչի քոյի խաղաղության քրդյա ազատիա հերևելին և հաներերույթ շնամյայց արժանավորյա գության փառավորելս քեզ ընդ հոր և ընդ սրբով քույդայշն և միշ և հավիդյանս հավիդելից ամեն որդնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Այլ մեր, որ հերդինս Սուրբ Եղիցիան, եգես թե արկայությունիքով, եղեցին տանքով, որպես հերդինս հիվերդի, նսաց մեր հանապասով ու մեզ այսով, եր թող մեզ պարդիշվել, որպես եմ մեր թողուք մերոց պարդապանած, եմ մի տանիրս մեզ ին փորձություն, այլ հրկյաս մեզ իչ արե, զիկոյ արկայություն, եվ զորություն, եվ պար հավիդյանս, հավիտելից ամեն։ Շնորավորում եմ, բախտավոր լինեք երջանության։ Games when the trouble calls, darkest hour
in the night. Evil plays with the devil mind. Questions we should not ask, but how would you feel if I told you I loved you? It's just something that I want to do. I'll be taking my time, spending my life, falling deeper in love with you. So tell me that you love me too. In the summer, as the lilacs blue, love flows deeper than a river. Every moment that I spend with you, okay.
Abri. Sold all my lies. I've got nothing left to play. I've got nothing left to say. I'm a black man in a white world. I'm a black man in a white world. I'm a black man in a white world. I'm a black man in a white. I'm in love, but I'm still sad. I found peace, but I'm not glad. All my nights and all my days, I've been trying the wrong way. I'm a black man in a white world. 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 I feel like I've been here before. I feel that knock. I'm a black man in a white world. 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 I've been low and I've been high. Կավակյուրի 19 թվականի 2020 թվական նաշվող
ռեստորանային համայնք։ Գիտենք եւ բոլորն ենք հասարակական հանդիսության հավաքարժային հյուրեր, Սաքսյան եւ Պապիկյան տարիների ազգական բարեկամներ եւ երիտասարդներ։ Բարո եկեք։ Դուք եք իսկապեսօգնել ձեզ բոլորին եւ ես մեկ անգամ հասնել։ Երկու տարիների բարեկամ դառնալու առիթն ու մեր ռոպեսիայի երկրասի Սուրբ Հակոբոսակի ինչպես նաեւ մեծ Եվրոխարսանգի արդյունքով այսօր ձեզ հավաքել այսօր կարգի ներքո, ինչպես նաեւ ձեր ցանկությունը երկու տարիների եւ մեր սուրբ երկրասին հիսել իրենց ուրախությունն ու ներկայանը։ Ես կխնդրեի բոլորին հարմար տեղավորվել, քանի որ հարսանիքը բավականին երկար գործընթացել։ Կխնդրեի մարդկանց առավել մոտ նստել միջկերին, կանանց ու տեսնելին, որպեսզի կարողանք երկուսներ մեկ-մեկ ուրախացնել։ Իսկ եթե արդեն հարմար տեղավորվել եք, ապա ձեր ուրախությամբ մենք սկսենք մեր այսօրվա կորական միջոցառումը։ Ես ձեզ միավորել եմ Սանդրայի հորչեին ծավալստե կորական միջոցառման բոլոր հյուրերի պատին, Սանդրայի ձեզ բոլորին մաղթել բարձր շնորհակալություն եւ հաճելի ժամանակ։ Zero shoes up there. They shot me through the carpet and over there. Իստրանք ոքեն համիսանում են կազմակերպիչում մեր այսօրվա տոնական միջոցառման գլխավոր մեղավորներ դերս ներկայացած չեն, ուստի ես ծանրայի այս պայն անցնել նրանց ներկայացնելու։ Ես ծանրայի, որ ձեր սապերն են, որ այստեղ իմոտ լավին նա կրոշ մեր այսօրվա տոնական միջոցառման կազմակերպիչներից պրոֆեսիայից ողների, թե կրիկին սակսիաների, ձեր ոշվի ծապերը, Էմին և Իրինա, ես ցանկանում եմ մենք այնպիսի ճերմությամբ այս պայից ծավալային այստեղ հանդիպել ներ մեջ նորահարցից նոմերին, մարդկանց, ովքեր այսօր նոր օջախ են ճանապարհում ես դստեր, հույսով ունեմ, թե նույնքան երջանիկ լինի որքան երիշտ հայկական կանները։ Ձեր ողջույն ծափերը Տերիկինի Պապիկյաններին, Արամ եւ Պապիկներ, ծավալային երկրի մեջ սիրով դրանք եստեղ։ Ձեր շարքերի սակսյաններ եւ պապիկյաններ, քանի որ օրնային սուրաբ եւ լուսավոր ձեզ համար, թույլ տվեք եւս մեկ անգամ իսկը ողջունեմ ձեզ, ասեմ բարո եկեք եւ բնականաբար աչքը ռիսկինի։ Եկեք ժողովեմ եւս մեկ անգամ զափարեն ողջունենք մեր հասի ու փեսային ծնողներին։ Ռեժոր գնեսիսի խոսքը, ասում են լավ մարդը սպասված է միշտ եւ ամենուր։ Իսկ եթե արիթը նման մեծ է ուրախ հարսանեկան երեկոն է, իսկ լավ մարդն հավորի կարգավիճակում է պետք է որ սպասումները երկ անգամ ավելի շատ են, ինպես որ ես առաջարկում եմ այս վայրին երկ անգամ ավելի բարձր զավարել և սիրով պարահրապարակ հրավիրել մեր տոնական միջոցառման ամենասպասված և պատվավոր հյուրերի մեջ քաղուրի իր ընտանիքով հանդերձ։ Տերեկտիկին Սովոյաններ, Վանուշ և Հերմինե, ձեր ողջույն ծափերը մեջ քաղուրին և քաղուր կնոջը։ Բացեացել կարոնն ապրացկերա, կարոնին բարի կարոնություն են, ինչպես բոլոր բոլորի մաղթեցիք նաև լավ տրամադրություն ողջ այսօրվա հարսանեկան երեկոյին հասում։ Եկեք ժողովեմ եւս մեկ անգամ ջիգերով ծափարեն ողջունենք մեր կարոնի իր ընտանիքով անվերս։ Ուրեմն ջան, շատ ու շատ դարեր առաջ մեր պապերի պապերեսպիսի ավանդույթներին, որի եկել ասում են մեզ, ընդունված են հարսանիքի օրը, Պեսայի եւ հասին կարգեր հասանելան երեկոյի կարտավոր երկտանգույին, եւ իհարկե սա ոչ պատահական։ Բանդային որ նրանք հավատում էին, որ միայն կարտավոր ու թագույն նրանքով, անհոգ ու երջանիկ կյանքով։ Ես առաջարկում եմ իմ եւ նաեւ ձեր անունից անհոգություն եւ երջանկություն պատերպել երեսի ձյուդին, կարգեր նրանց հասանելան երեկոյի կարտավոր երկտանգույին ինչպես էլ պատերպան էին, եւ դեսանդրային որ բոլորով միասին ոտնկայիս եւ բուրըն ծավերով նրանց սիրով հրավերենք եստեղ անհատական։ Եպես որ դիմավոր ենք մեր այսօրվա տոնական միջոցառման գլխավոր հերոսներին, մեր երեկոյի թագավորին և թագուհուն, Սարգիս և Զարա, ձեր ողջույն ծափերը։
երջանկություն մաղթեմ մեր գեղեցիկ զույգին, դրանց նույնպես ասեմ բարով եք եկել, երիարկ է խնդրենք իրենց համատեղ ամուսնական առաջին բարով կամ մերկարքային սորվա տոնական միջոցառման։ Ես է խնդրեի ծնողների և քարոյի տանիքին տեղավորվեն, հարգելի ծնողներ, տատիկ, պապիկներ, խնդրեի ձեր ուջուրների, ձեր թոռնիկների պայեն ձեր բոլորիս ընթացքում չխանգարեն, Սարգիս և Զարա, ձեր ողջույն ծափերը։ Տեսություններս, բարի լինի, աչքներս էլ ընտանեկանայիս մեծ տոնի առիթով թողոր ռիսկ լինի։ Ու գլխավորը, գերեք խմեք, քեֆ արեք, ուրախացեք և առաջներդ ուրախացրեք մեր հարսիկին ու ֆեսեին։ Եվս մեկ անգամ բոլորիդ մաղթում ենք բարձր տրամադրություն և հաճելի ժամանց։ Երկրորդ տոնական միջոցառման կազմակերպիչների խնդրանքն է, դահլիճում ծխրել չկա, դիջեին չեք մոտենում։ Այսքան։ Մեջ, եվս մեկ անգամ բոլորիդ մաղթում ենք բարձր տրամադրություն, Խորեն ջան, սիրով ուսում ենք քեզ։ Խորեն Աֆրիկյան, եկեք միաց զափարենք մեր երգիչ դիջեին, ով ողջ երեկոյի ընթացքում ապահովելու է լավ տրամադրություն և գեղեցիկ կատարումներ։ Ooh.
Մենք հարգելի հյուրեր, շնորհակենք մեր հարսանեկան երեկոն և հիմա անցնենք արդեն իսկ խորովածին, որով պատրաստ են։ Ես հիմա խնդրել եմ մեր սպասարկո անձնակազմինային մատուցել, ձեզ էլ խնդրել եմ, որ ծավերում դիմավորեք մեր ավանդական, հայկական, ախորժավոր ու գլխավորը, տաք խորովածը, ձեր սափարությունները։ Երբ ու երբ չմոռանանք են հազարների, ովքեր իրենց կյանքը վերցրին անհայրենիքին,
անուն խաղաղության անուն էս պահի։ Եվ ծանկացած մեր ուրապեսային ընտանքներով, ծանկացած հարսանեկան երկու սկսի նախ ուրաշ իրենց հարգանքի բուրմանությունը։ Ես եմ խնդրել բոլոր բոլորի ոտքի բաշակելով անդերս։ Բրոն Ժորջյան, մեր ուրապեսան ծանկանում է, որ ոչ միայն ցանկացած ծնողով ունի զինվոր ազգային բանակում, տեսնի է քաղաքությունը որդու վերադարձին, այլ է կարողանա զավակ ամուսնացնել ուսման նաև այս բերկյանքը։ Ու բնականաբար մեր ուրապեսայի ցանկությունը, որ այսուհետ եթե թափվել են ապսունքեր ապադրանքով, որ նա մի միայն երջանկության։ Սա մեր ուրապեսայի կողմից խնդրանք։ Իսկ ենացի առումով խնդրել է, որ առանձնացնենք ընդհանրի երկու անուն։ Առաջինը Ռազի անունը, ով ընդհանրենք երեկ է զորացրվել ու այսօր հարգելի պատճառներով բացակայում է։ Եկեք նրան բախտը ծափարենք Ռազին և իհարկե ասենք բարո լսեք։ Ժորժը երկրորդ անունը Գրիգի անունն է, ցավոք ինքը այսօր պետք է ստեղ ներկայացնել, բայց ավաղ։ Ներկա է մեր հերոսի ծնողները, եկեք նրան բախտը ծափարենք Գրիգի ծնողներին, ովքեր ներկա են այսօր մեր հաստատական երկրորդին։ Տեսել են հաստատ, ինչ երկնային կյանքում ինքը հետևում է այսօրվա արդին, և անչափ ուրախ է քո և մեր հարսիկի նորաստեղծ ընտանիքով ձեր գտած սիրով և երջանկությամբ։ Այնպես որ հաստատ նաև ինչ օրհնանքը փոխանցում ձեզ երեք երջանիկ։ Ես ցանկանում եմ, որ մենք նա բոլորով միասին Գրիգի գլխավորության բաժակ բարձրացնենք մեր բոլոր հերոս ծնողների համար։ Բրուս Ժորժյան, օտարի աչքում աշխարհում հայը միակ ազգն է, ով կտակել է իր հոգին Աստծուն, սիրտ ընտանիքից մարմինը հայրենիքին։ Եվ ես ցանկանում եմ, որ մենք բոլորով միասին բաժակ բարձրացնենք հենց այդ տղաների համար, տղաների, ովքեր իրենց կյանք տվեցին մահում հայրենիքին, ընկան, բայց երբեք կամուրջ տվեցին մարդը, հավատարի մնաց իրենց կողմից տրված երդմանը, ծառայել հայրենիքի և լարեցին Միշելարյան վերջին կատուն վերջին շունչը։ Դրանով ուղղակի հետ երբեք չեմ հաստատել սեփական նշանակության երկամփ հավասարին։ Դրանով ուղղակի հետ երբեք ձերքերը վեր չեն բացի եւ չեն լախնան իրենց զավակների, իրենց ողջերի եւ ուժերի կուրացիան եւ երջանկությունը։ Դրանով ուղղակի հետ երբեք չտեսան, չլսեցին ավելի շուտ, իրենց զորացին զավակի զնջանուն երկամփը իմացան, բայց չհասցրեցին տեսնել։ Հավերժ բարդ մեր բոլոր ընկած դրանին։ Տղաների, ովքեր իրենց կյանքը տվեցին մահում մեր կյանքի, ընկան, որպեսզի կանգուն լինի Արցախը, Հայաստանը և նաև այսօրվա բռնող կառավարությունը։ Այս ամենը Գրիգի և Անդրանիկի գլխավորությունը։ Ես ցանկանում եմ, որ ոչ միայն բաժակ բարձրացնենք, այլ նաև աղոթենք բոլոր այդ տղաների համար, ովքեր վիրավոր են, որպեսզի շուտապետ ապակինվեն, մեր անհետ կորած տղաների համար, որպեսզի գտնվեն և գոնե շիրի ունենան, և գերեվարվածներին, որպեսզի ժողովի առաջ կարողանան վերադառնալ հայրենի օջախ, ուր իրենց սպասող մարդիկ կան ծնողների և սիրելի էակների կրթավորության։ Ուզենել եմ այս վերին չէին ծափահարուստներ, բոլոր են տղերքի պապի, ովքեր մասնակցել են արցախյան բոլոր պատերազմներին, ներառյալ 44-րդ և 50-րդ պատերազմներին, ձեր ծափահարուստները, ռազմիկին, էյցիկին, Վրեժին, Ժորժյան, մեր ուրապեսային բարձր ծափարենք մեր բոլոր հերոսներին։ Ես ցանկանում եմ, որ չէին ծափահարուստներ նաև բոլոր ընտանիքների պատմում, ովքեր սպայել են մեր երկրի զինված ուժերուն են, ազգային բանակում, կուզե սպայել նաև խրամատներում, ձյանը անձրևի սրտին։ Եկեք մեզանից յուրաքանչյուրի բարեկամտանքը փոխանցենք իրենց, թողնենք ամենին նաև գումարի Աստծո օրհնանքը, և թողնենք ամենը պաշտպան ու պահապան լինի մեր բոլոր հերոսներին։ Թողոր նրանցից յուրաքանչյուրը ծառայի ամբորձանք, ծառայի պատվով, առողջ ու գլխավորով վերադառնալ հայրենի օջախ, իրենց համար թանկ ու հարազատ մարդկանց մոտով։ Մի խոսքով մեր որոշ հերոս տղաների կենացները, թե զինվոր, թե սպա և թե կամավոր։ Բարձր ծափարենք մեր որոշ հերոսների և զինվորների տղաներին։ Շնորհակալություն, Արմեն Քրիստոսյան։ Thank you.
Ha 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 ha